Արդեն Եվրոպայում արագահաքի հասել նաև մյուս գործընկերուհին Արփիթ Ամրազյանը, նա հասցրել է ծանոթանալ ոչ սովորական այցեկարտով քաղաքի շնչին, որն ի դեպ նախ ամանորյա է։ Ինչպես է ամենուր անվտանգությամբ ու դրա համար էլ փակ ճանապարհներով քաղաքը պատրաստվում բացել Եվրոպա-տանու Հայաստանի ճանապարհը, եւ ինչ է ասել Արփիթ Ամրազյանին Թուրքիայից Բրյուսել իտալական համբերած հայը։ Դրապերի առաջին հեղինակայինը պատմական իրադարձություններից ժամեր առաջ։ Դարեր առաջ փոքրիկ տղան այս տարբերակով հանգցրել է քաղաքի հրդեհը, 1300-ականներից դարձել Բրյուսելի խորհրդանիշը 61 սանտիմետրանոց արձանի տեսքով, ու մինչ օրս էլ մնացել զբոսաշրջիկների ամենասիրած վայրը, թերևս ամենատարօրինակ այցեքարտն ունեցող եվրոպական քաղաքում նախահամանորյա Երուսաղեմ։ Իրադարձությունների կենտրոնում նաև արքայական ճայն է, Գաբիամ Երեալին իտալական ռեստորան է հայկական շնչով։ Բրյուսելի հենց սրտում Պանրի շուկայի փողոցում գտնվող այս ռեստորանը Թուրքիայից Բելգիա հասած Գարբիսն Ալբանդյանի երազանքներ 8 տարի առաջ այն իրականություն է դարձել։ Ինքս ինքս պրեզենտե գրեմ, որ այեմ բանկը գսալմանան այե իտալական ռեստորան, ներառյալին դակուչունը հոսացությունները, ամեն ինչ Հայաստանի, ամեն ինչ գգարոդենք։ Նախահամանորյա Բրյուսելը նաև խոշոր իրադարձության նախաշեմին, նրանք, ովքեր քաղաք են ժամանել Եվրամիության Արևելյան գործընկերության 5-րդ գագաթնաժողովին մասնակցելու, ժամանակ ունեն վայելելու Բրյուսելի պատմական կենտրոնը, այստեղ միջոցառման օրերին առանձնապես փոփոխություններ չեն սպասվում, ինչը չի կարելի ասել եվրոպական թաղամասի մասին։ Արևելյան գործընկերության գագաթնաժողովը խմբագրել է Եվրամիության մայրաքաղաքի կյանքը, Բրյուսելում այս օրերին անվտանգությունն ուժեղացված է, այն արդեն հասցրել է ահաբեկչության թիրախ դառնալ, եւ ուստի գագաթնաժողովի օրերին շատ ճանապարհներ փակ կլինեն, չի գործի նաեւ Եվրամիության կենտրոնակայանի ինգից գտնվող Շուման մետրոյի կայարանը։ Եվրոպան արևելյան գործընկերներին է ընդունելու, որ ձեռքբերումներն ու անելիքները քննարկեն։ Եվրամիության ղեկավարները կհանդիպեն Հայաստանի, Մոլդովայի, Ադրբեջանի, Բելարուսի, Վրաստանի եւ Ուկրաինայի քաղաքական վերնախավի հետ։ Քանի դրատվամիջոց գլուսաբանի իրադարձությունը դեռ պարզ չէ, բայց Եվրոպաշենքում, որտեղ տեղի ունենալու գագաթնաժողովը, մեդիա կենտրոնը կահավորված է մոտ 1000 լրագրողի համար։ Եվրոպայի ուշադրությունը դեպի կենտրոն, իսկ Հայաստանի համար Բրյուսելյան գագաթնաժողովը պատմական։ Երկրի սահմաններից ներս ու դուրս, վերևից ներքև ամենաքննարկված հարցը վերջնական պատասխան կունենա։ Հայաստանն ու Եվրամիությունը համապարփակ եւ ընդլայնված համագործակցության համաձայնագիր են ստորագրելու։ Նրանք, ովքեր կասկածում են, դեռ մի քանի ժամ էլ պետք է սպասեն, իսկ Եվրամիության պաշտոնյաներն ամեն դեպքում պայմանագիրը չստորագրելու պատճառ չեն տեսնում։ Արփինե Թամրազյան, Լրաբեր, Բրյուսել։